Հանուն հոր եւ որդվող եւ օգվույն Սրբո, ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքդ ալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր հայաստանյաց առաքելական մեր եկեղեցու դոնացույցին համաձայն 50-ի 3-րդ գիրագին է։ Անցնող գիրագի ցեզի բացադրեցի, թե ինչ է 50-ը։ Դեր Հիսուս Քրիստոսի սուրբ ծնունդեն Աստվածահայտութենեն 50 օրեր առաջ սկսվող բահեցողության ժամանակաշրջանն է։ Եվ քանի որ Բաքի ժամանակի մեջ ենք, այս գիրագի եւս անցնող գիրագի մաբես ցեզի պիտի երկեմ աբաշխարության շարագան Զորքրաձե Սուրբ Մեսրոպ Մաշտոց Վարդապետ։ Քիշերային ժամերկության ավարտին Գերկվին եթե հանդիսավոր դոներ կան, ալելույաներ, իսկ եթե Բաքի օրերեն թակավոր հավիդյաններ, իսկ եթե մարդիրոսներու սուրբերու օրերեն թարցիալ թակավոր հավիդյաններ, սակայն հադուկ մարդիրոսներու նվիրված։ Բաքի նվիրված, բայեցողության նվիրված թակավոր հավիդյանները երկու շաբթի ուրբաթ օրերու ընթացքին գտարածվին։ Անցնող շաբաթ ցեզի երկեցի երկու շաբթի օրվան երկվող շարագանը։ Թակավոր հավիդյանները աղոտքներ են Աստուծո ուղված, Քրիստոս թակավորին ուղված, խնդրելով, որ Տերը ողորմի մեր բոլորին, թողություն շնորե մեր մեղքերուն եւ Թադաստանի ժամանակ, վերջին Թադաստանի ժամանակ իր քթությամբ խնայե մեզի։ Թակավոր հավիդյանները աբաշխարության 9 դուները փաղկացած են եւ ամեն մեկ 3 դուն 1 խումբ կգազմե եւ ունի 3 մաս։ Թակավոր առաջին մասը կգոչվի, երկրորդ մասը կգոչվի սաղմոս եւ երրորդ մասը կգոչվի փոփոխակ։ Այս աղոտները, սիրելիներ, իսկապես եւ շարական եւ աղոտք են, համեմված են սաղմոսներու խոսքերով եւ սրդին շատ հոգեհարազատ աղոտքներ են։ Նախ եկեք ցեզի թարգմանապար ընթերցեմ աշխարհապար թարգմանությունը եւ ապա երկեմ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի գրած 3 շաբթի օրվան աբաշխարության թակավոր հավիդյան այս շարագանը։ Ուրեմն գսե մեծ Սուրբը, ով դեր ամենուն հանդեպ երգայնամիտ ես, ներողամիտ ես, համբերող ես, կթա մեր վրա, ինչպես ավազագին վրա կթացիր, այն ավազագին, որ Հիսուսի աճագոմը խաչված էր եւ Հիսուս կթաց անոր եւ երգնքի արքայություն առաջնորդեց։ Ով երգայնամիտ, բազմողորմ եւ ճշմարիտ, նայե ինձի եւ ողորմե։ Քո ծառայիդ ողորմություն դուր, քո աղախինիդ որդիին գյանք շնորե, եւ ինձի փարության նշան մը ցույց տուր, եւ կթա մեր վրա, ինչպես ավազագին վրա կթացիր։ Դեր թուն որ ավազագին կթացիր խաչագից ըլալու քեզի, եւ քու գողետ փխած աղբյուրով անոր մեղքերուն աղդեղությունը մաքրեցիր, կթա նաեւ ինձի մեղավորիս, որ ծարավ եմ քեզի եւ գփապակիմ քու քավիթդ մտնել, եղչերուիմը նման, որ գցանգա աղբյուրներու ճուրերուն։ 43-րդ սաղմոսն է, սիրելներ, որ ինչպես որ եղջերուն եղնիկը գփապակի վազող ճուրերուն, այնպես էլ մենք Քրիստոսի Աստուծո ներկայության գփապակին եւ անոր ավման է, որ իր քավիթը գուքանք, իր եկեղեցին գուքանք։ Թշնամին սատանան ինձի հետ գրվեցավ, միշտ գուզեզիս գործընցնել, գործանել, բայց թուն, ով իմ դերս, այցելե ինձի մոլորած ոչխարիս և փրկե։
Իզուր գրվեցան ինձ հետ, Սամոսեն արնված խոսք է։ Եվ իմ սիրույս փոխարեն զիս գմատնեին։ Ինչպես որ Հիսուս սեր ցուցաբերեց, բայց իր աշակերտը մատնեցին։ Բայց ես գաղութեի։ Փարությանս փոխարեն չարություն արին ինձի։ Սիրույս փոխարեն ադելություն։ Բայց տուն ով իմ դերս այցելե մոլորած ոչխարիս եւ փրկե։ Թուն որ հովիվն ես փանավոր գենթանիներու հոդին, աբաշխարության գյանքի հույսը դուր ինձի, եւ ով Քրիստոս զիս մոլորյալս թարցուր կհոդիտ եւ փրկե։ Մեղանչեցի եւ գաղաչեմ քեզի, թողություն շնորե իմ մեղքերուս, քու քթությամբդ քավիչս եղիր, եւ թուն որ միայն փրկիչն ես փրկեզիս։ Մեղա դեր, մեղա, եւ իմ անօրենություններս ես ինքս գիտեմ։ Գաղաչեմ եւ գխնդրեմ քեզ մե, ները ինձի դեր, անօրենություններուս համար զիս մի գործ ընցներ, քու քթությամբդ քավիչս եղիր, եւ թուն որ միայն փրկիչ ես փրկեզիս։ Դեր, մեղա, դեր, մեղա, քեզի թեմ մեղանչեցի, իմ մեղքերս ձովու ավազեն ավելի շատ են, աշխարհիկ բադրանքները խապեցին զիս, եւ զրգվեցա քու հավիտենական գյանքիդ լույսեն։ Բայց թուն ով անհիշաչար եւ անօխագալ փրկիչ, խնայե մեղավոր ծարայիս եւ փրկե։ Ամեն։ Սիրելներ, եկեք մենք ալ Սուրբ Մեսրոպ Մաշտոց վարդապետի նման խոնարեցնենք մեր անձերը եւ դիրոջ ողորմությունը, քութը ներումը խնդրենք։ Այժմ սիրելներ, ցեզի պիտի երգեմ այս սկանչելի հոգևոր երգը, աբաշխարության շարականը, թակավոր Հավիդյան գոչվի, որովհետև բոլոր օրերու առաջին բարերը գսկսին ճիշտ այդպես, թակավոր Հավիդյան։ Լսեցեք սիրելներ, ծերագանչները թողեցվին, որպեսզի թուգալ կարողանակ երգել եւ փարապանել դերը, Աստուծո ողորմությունը խնդրել։ Թակավոր Հավիդյան, երգայն ամիդ էստեր Արամենեսյան, եվ կտադերի վերամեր, որբես եվ հավազագին պրգիչ եվ գեցով։ Երգայն ամիդ պազում ողորմ եվ ճշմարիտ, նայացարիս եվ ողորմ յացինց, դուր զորություն ծարայիքո, գեցո զորդի աղախնոքո, եվ արարիս նշան պարության, եվ կտադերի վերամեր, որբես եվ հավազագին պրգիչ եվ գեցո։ Դեր որ կտացար հավազագն խաչագից լինել կես, եմաքրեցեր զաղդեղություն հանցանաց նորա, հաղպերե գողիքո, կտա եվ հիսի մեղավորս, որ ծարավիս է մարկես, եպապակիմ իկավիտսկո, որբես ազմի իհել չերված իհաղպերս չում։
Martiav antis tashnamim hanabas zisgami gorusanel ail tu derim aitsara molor yal vochkharis yevgetso mardyan antis idarabarduts ye bohanak siroimo matnein zis ail yes hagots gayi hadutsin ints char pohanak parvo adelutyun pohanak siro imo ail tu derim ay tsara molor yal voch kharis yevgetso Vorhovit yesodits panavor gentanyats durins huis genats abashkharutyan yev tartsos molor yals i hot ko Kristos yev getso Mera yev aghachemes kes toghutyun shnorya meratsimots kavichimler kokhtutyam vor miayn tes pargich yev getso megha der megha yev zanorenutyunas yes intsen kidem Աղաչեմ եւ խնդրեմ իքեն թող ինձ դեր թող ինձ եւ մի գորուսաներ զիս ըստ անօրենության իմո Քավիչ իմլեր քոքատութիամ որ մի այն տես բրգիչ եւ գեցո Mera kezde Mera kezde Badrang ashkharis khapetsin zis yev yeghe an badughi genats hu Ail tu anochagal yevan hishachar pargich chnaya imeghutsyal zarais yev
Եկեք սիրելի արազատներ հիսնագի այս աբաշխարության բակի շրջանին մեր անձերը խոնարհեցնենք մեր հոգիներու մեջ մեղքը գիրոջ դիմաց բերենք եւ խնդրենք իր ողորմությունը իր կտությունը խնդրենք Սուրբ Հոգին զորությունը եւ ներգայությունը որբեսի կարողանանք ծերփազադիլ մեղքեն որովհետեւ Աշխարի մեջ ոչ մեկ բան մեզ չի գրնար բաժնել Քրիստոսի սերեն, չի գրնար մեզ բաժնել Քրիստոսեն, բացի մեղքեն։ Եկեք սիրելիներ, մեղքեն հերանանք, փախչինք մեղքեն, հերացնենք մեզ մեղքը, եւ մեր անձերը Քրիստոսի դիմաց խոնարհեցնելով Սուրբ Մեսրոպ Մաշտոցին եւ մեր բոլոր սուրբ հայրերուն նման ասենք, ողորմյա քո առածոց, Եվ ինձ բազմամեղիս մենք բազմաթիվ մեղքերով լեցունենք սիրելիներ անոր համար մեր աչքի մեջի քերան եկեք հանենք եւ ապա կարողանանք դիմացին ասել որ աչքիդ մեջ շուղ կա ավասիկ այս հիսնագի շրջանը բադրաստության շրջան է որբեսի մեր հոգիներեն հերու բահենք մեղքը բադրանքները աշխարհին եւ կարողանանք հոգեբես բադրաստվին ընդառաջ երթալու Քրիստոսի սուրբ ծնունդին ու հայտնության որբեսի Քրիստոս մեր սրդերուն մեջ ծնի մեր սրդերը վերածենք խոնար մսուրի եւ Քրիստոս ծնի մեր մեջ ու անո լույսը մեր մեջը զորանա մաքրեմես ու առաջնորդ տեպի հավիտենական փրկություն աղոթենք մեր հայրենիքին համար որբեսի մեր հայրենիքը ամբողջությամբ Վերածվի Քրիստոսի մսուրին եւ ինչպես դերը հաջեցավ Սուքրիկոլ Լուսավորչի դեսիրքի մեջ երգինքեն երգիր խոնարին եւ մենք նվիրակորձեցինք այդ վայրը Սուրբ Էջմիածին գոչելով այնպես ալ սիրելներ եկեք խնդրենք Տիրոջմե որ դերը մեր մեջալ էջք գադարե որբեսի մենք իրմով զորացած ազգովին թարնանք ընդրյալ Ազգովին դառնանք Աստուծո սիրելի զավակ ժողովուրդ, երբ փառավորենք իր Սուրբ անունը։ Աղոթենք իրարու համար։ Սիրով ու սրբությամբ ապրինք։ Իրարու անդեպ սեր ցուցաբերենք։ Սեր թող փուրե մեր հայրենիքի մեջ։ Թող հայրենիքի օդը, ջուրը սեր փխի, սեր արդահոսի, որբեսի ով որ հայրենիքի օդը շնչե, ով որ հայրենի ջուրը խմե, Սեր ունեն այս սրդի մեջ եւ իրարու հանդեպ վերջ տրվին չարությունները, լգդի խոսակցությունները, հայույանքները, անեծները եւ իրարու հանդեպ սեր ցուցաբերենք, սիրով վերաբերենք։ Աստված ձեզ արադաբես տողորտե, բարի եւ օրդնյալ գիրագիծ ձեր բոլորին։